Այն նման է քաղցկեղի, չես սպասում եւ երբեք պատրաստ չես լինում։ Վտանգավոր մարդիկ են, ես 1000 իրանցից փորձել եմ։ Տոլստոյի տրամաբանությամբ ամուսնանում են նույն կերպ եւ ամուսնալուծվում յուրովի։ Իմ ամուսնալուծության օրը մեծ քեֆ էր մեր տանը։ Կյանքում բաժանվում են սոցիալական պատճառով, արվեստում, սիրո եւ դավաճանության։ Կոնկում երեխեքն են։ Իմ երեխեքս են։ Հաբանջի դեր չես կայնի։ Ինչ թե։ Ապահարզանը ծանրագետից մինչեւ սոցիալական սովորական երևույթ։ Բելա։ Վերադարձի ուրաս, ես սպասում եմ քեզ։ Հայկական իրականության նոր լքյալները։ Это здравствует развод, господа! Բարև, ապահարզան։